Աղ Տիրոջ, սիրելի Աստծո ժողովուրդ, այո, մենք շնորհակալ ենք Աստծուց, որ ինքը բոլորիս հնարավորություն ա ստեղծել հավաքվելու կիրակի օրվա պաշտամունքին, իր խոսքերը լսելու համար, մեր անձերը քննելու համար, մեր սրտերը բացելու համար։ Շնորհակալ ենք Տիրոջը, փառք Աստծուն։ Ես ուզում եմ կարդալ Ղուկասի ավետարան, 18-րդ գլուխ, առաջի համարից, որթևայրի և դատավորի առակն ա, մեզ շատ ծանոթ տեղաշարժ։ Անոնց առակ մըն ալ ըսաւ այն բանին վրայով, թէ պէտք է ամէն ատեն աղօթք ընել ու չձանձրանալ։ Ըսաւ. «Դատաւոր մը կար քաղաքի մը մէջ, որ Աստուծմէ չէր վախնար ու մարդէ չէր ամաչեր։ Նոյն քաղաքին մէջ որթևայր մըն ալ կար, որ անոր կու գար ու կ'ըսէր. "Իրաւունք ըրէ ինծի ու ազատէ իմ ոսոխէս"։ Այս որթևայրին խնդիր ունէր, եւ այդ խնդիրը իրան շատ էր նեղում, տանջում, եւ մենակ այդ դատաւորը կարար իրան այդ խնդրից ազատել։ Եւ ամէն օր գալիս էր, թախանձում էր։ Ժամանակ մը դատաւորը չէր ուզեր անոր մտիկ ընել, բայց ետքը ըսաւ իր մտքին մէջ. "Թէեւ Աստուծմէ չեմ վախնար ու մարդէ չեմ ամչնար, գոնէ այս որթևայրիին զիս ձանձրացնելուն համար իրաւունք ընեմ, որպէսզի չգայ ամէն ատեն ինծի թախանձէ"։ Տէրը ըսաւ. "Լսեցէք անիրաւ դատաւորը ինչ կ'ըսէ։ Հապա Աստուած իր ընտրեալներուն իրաւունք պիտի չընէ՞, որոնք ցորեկ ու գիշեր իրեն կ'աղաղակեն, թէեւ երկայնամիտ ալ ըլլայ։ Ձեզի կ'ըսեմ, թէ շուտով անոնց իրաւունք պիտի ընէ։ Բայց Որդին մարդոյ երբ գայ, արդեօք հաւատք պիտի գտնէ՞ երկրի վրայ"։ Ժողովուրդ ջան, իհարկե մենք որ ապրում ենք այս աշխարհի մէջ, այս երկրի վրա, մարմնի մէջ, մենք բոլորս ունենք տարբեր հոգսեր, տարբեր դժվարություններ, նեղություններ։ Եթե մեկն էլ ինչ-որ հոգսերից ազատվել ա, այս պահին չունի հոգսեր, հետագայում կունենա, այս կյանքը այդպիսին ա։ Այստեղ հետաքրքիր բան ա ասում Հիսուսը, ասում ա, որ այս որթևայրին ու դատավորը իրար հետ կապված էին մենակ մի հարցով։ Եվ այս որթևայրի հարցը կարար լուծել մենակ դատավորը։ Եվ հետաքրքիր ա, լուծելուց հետո նրանք իրար հետ էլ կապ չեն ունենում։ Եվ օրինակ ա բերում, ասում ա, որ Աստված էլ իր ընտրյալների աղոթքները լսում ա, Աստված տեղյակ ա մեր բոլոր հոգսերից, ժողովուրդ ջան։ Բայց գիտեք, վերջում հետաքրքիր բան ա ասում, արդյոք երբ որ Որդին մարդո գա, հավատք կգտնի երկրի վրա։ Աստված, գիտեք, գիտի, որ մենք այդ հոգսերի պատճառով անդադար իրան դիմելու ենք, աղաղակելու ենք, իրան հանգիստ չենք տալու, որտեղ այդ հոգսերը մեզի նեղում են, մեզի տանջում են, մեզի ցավացնում են։ Աստված այդ բանը գիտի եւ Աստված էլ կարա մեր բոլոր հոգսերի պատասխանի, ժողովուրդ ջան, նույն վայրկյանին, հենց այս պահին, բոլորիս հոգսերին Աստված կարա լուծում տա։ Բայց ինչպես են ինը բորոտները, երբ որ մաքրվեցին, իրանց հարցը վերջացավ Հիսուսի հետ, էլ չմոտեցան Հիսուսին։ Աստված մարդուն ճանաչելով, մեզի ճանաչելով, ժողովուրդ ջան, քանի մենք ունենք հոգսեր, քանի մենք դիմում ենք իրան, ինքը շատ ժամանակ մեր հոգսերի պատասխանը ուշացնում ա մի ուրիշ պատճառով։ Նա ուզում ա, որ մեր հավատքը զորանա, իրական հավատք դառնա։ Հավատքը հուսացած բաների հաստատությունն ա։ Եվ Կորնթացիների թղթում սենց համար կա, ասում ա, եթե մենք մենակ այս կյանքի համար ենք Քրիստոսին հուսացած, մեր հավատքը կառուցվի այդ հույսի վրա, այս կյանքի համար, ասում ա, բոլոր մարդկանցից խղճալի է։ Իսկ իրական հավատքը Եբրայեցիների 11-րդ գլխում, որ գրած ա Մովսեսի մասին, ես ուզում եմ այդ տեղը կարդամ, ձեզ բոլորիդ ծանոթ, Եբրայեցիների 11-րդ գլուխ, 24 համարից այսպես ա գրած. Հավատքով Մովսես, երբ մեծցաւ, չընդունեց փարաւոնի աղջկա որդի կոչուիլ, քանզի աւելի աղէկ սեպեց Աստծոյ ժողովուրդին հետ չարչարուիլ, քան թէ մեղքին ժամանակաւոր զուարճութիւնը վայելել։ Աւելի մեծ հարստութիւն սեպեց Քրիստոսի նախատինքը, քան թէ Եգիպտոսին գանձերը, վասն զի դիտելով կը սպասէր վարձքի հատուցումին։ Հաւատքով Եգիպտոսը թողուց ու չվախցաւ թագաւորին բարկութիւնէն, վասն զի համբերեց, որպէս թէ անտեսանելին կը տեսնէր։ Ժողովուրդ ջան, հաւատքը, գիտէք, մեր հոգու համար է, կայ մարմնի հաւատք, կայ հոգու հաւատք։ Մեր ներսը, մեր ինչ որ ունենք, մեր մարմինը, մեր խորհուրդները, մեր գաղափարները, մեր հոգսերը նաեւ, մեր բոլոր ձգտումները, դրանք բոլորը ժամանակաւոր են, այս երկրաւոր կեանքի համար են։ Մեր ներսը մենակ մի բան կայ, որը յաւիտենական է, դա մեր հոգին է, ժողովուրդ ջան։ Եւ մենք շատ ժամանակ լսում ենք, երբ որ թաղման արարողություն է լինում, եղբայրները ասում են, որ մահ դա նշանակում է մարմնի անջատում հոգուց։ Եւ դա իրոք այդպես է։ Ֆիզիկական մահուան ժամանակ մարդու հոգին բաժանվում է մարմնից եւ մարմինը հողին է դառնում։ Բայց Սուրբ Գիրքը Պողոս Առաքյալի միջոցով մեզի ասում է, որ ասում է՝ «Ես ամէն ատեն մահը կրում եմ, ամէն ատեն մահուան եմ մատնվում»։ Ժողովուրդ ջան, այս մահը հոգեւոր մարդը իրան ներս կը կրի ամէն ատեն։ Մարմինը հոգուց պէտք է անջատ լինի։ Գիտեք, մարմինը ունի իր կարիքները, հոգին ունի իր կարիքները։ Մարմնի բոլոր կարիքները այս կյանքի համար են։ Մեր հոգսերը անգամ, գիտեք, Սերմնացանի առակի մեջ այն փշերի մասին, որ խոսում է, այդ փշերից մեկը հենց մարդու հոգսերն են։ Ասում է, հոգսերը հելնում են եւ խեղդում են ցորենի հատը եւ լինում է անպտուղ։ Հոգսերը դրանք մարմնի բաներ են, ժողովուրդ ջան։ Իհարկե, մենք չենք ասում, որ հոգսերի համար պէտք է աղոթք չանել, միշտ պէտք է աղոթք անել, բայց աղոթքով հանձնել Աստծուն այդ հոգսը։ Աստուած գիտի մեր հոգսին երբ պէտք է պատասխանի։ Աստուած ուզում է, որ ես ու դու մեր ներսը այդ բաժանումը տեսնենք, հոգին է յաւիտենական։ Հովհաննու Ավետարան 6-րդ գլխում, երբ որ Հիսուսը խոսում էր այդ մասին, 64 համարից ասում է. «Հոգին է կենդանի ընողը, մարմինը շահ մը չըներ։ Այն խօսքերը, որ ես ձեզի կխօսիմ, հոգի ու կեանք են»։ Եւ մի տեղ էլ Հիսուսը ասում էր. «Մի վախեցէք նրանցից, որ մարմինը կը սպանեն, բայց հոգուն չեն կարող վնաս տալ»։ Այսինքն, եթե Աստծու խօսքը հասել է իմ ու քո հոգու աշխարհը եւ այդ բաժանումը տեղի է ունեցել, դու տեսնում ես քո հոգու կարիքը յաւիտենական է, քո հոգին մինչեւ Աստծուն չհանդիպի, քո հոգին մինչեւ Աստծուն չերկրպագի, մինչեւ պաշտամունքի մեջ չլինի, նա չի բավարարվում, նա չի հանգստանում։ Այս մարմինը ուրիշ բան է, ժողովուրդ ջան։ Երբ ստեղ որ Հիսուսը այդ խիստ բաժանումը դնում է, գրած է, աշակերտներէն շատեր, երբ լսեցին, ըսին. «Խիստ է այդ խօսքը, ո՞վ կրնայ ատոր մտիկ ընել», քանի որ մտածում էին մարմնաւոր բաների մասին։ Եւ գրած է, այս պատճառով իր աշակերտներէն շատեր ետ գացին եւ ալ իրեն հետ չէին պտտիր։ Այն ատեն Հիսուս 12-ին ըսաւ. «Միթէ դուք ալ կ'ուզէք երթալ»։ Ի՞նչ է պատասխանում Պետրոսը։ Սիմոն Պետրոս պատասխան տուաւ անոր ու ըսաւ. «Տէր, որո՞ւ պիտի երթանք, դուն յաւիտենական կեանքի խօսքեր ունիս»։ Տեսէք Պետրոսի հոգու աշխարհը։ Իհարկե, Պետրոսը ինքն էլ ունէր հոգսեր։ Հիշում եք, ժողովուրդ ջան, երբ որ ինքը Հիսուսը խոսում էր ծովեզերքում, ինքը նավակը որ մտաւ Պետրոսի, ասեց, հեռու տար, որ ձուկ բռնենք, Պետրոսը ասեց, ամբողջ գիշեր չարչարվել ենք եւ ոչ մի բան չենք բռնել։ Ինքն էլ ուներ իր մարմնաւոր հոգսերը, մարմնաւոր կարիքները, ինչպես մենք բոլորս, բայց երբ որ Հիսուսը այդ ձկները բռնեցին, ի՞նչ է գրած։ Պետրոսն ասեց, իր հոգու աշխարհը բացվավ, ինքը տեսաւ, որ իր կարիքը այդ ձկները չեն, իր կարիքը իր մարմնաւոր հոգսերի լուծումը չի, ինքը տեսաւ իր հոգու աշխարհը, մեղաւոր բնությունը, ասեց. «Տէր, մեկդի գնա ինձանից, ես մեղաւոր մարդ եմ»։ Եվ շատ զարմացաւ, որ Հիսուսը հենց այդ մեղաւոր մարդու հետ ուզում է գործ ունենա։ Ինքը խաչի վրա մեր բոլոր մեղքերի համար պատասխան է տվել, եւ Պետրոսի հետ շարունակում է ապրել, եւ Պետրոսը հասկանում է, որ Հիսուսը յաւիտենական կեանքի խօսքեր ունի, որ իր հոգուն է վերաբերում։ Հետաքրքիր է, հենց այդ ժամանակ ասում է, նավերը հանեցին ծովեզր, ամէն բան թողեցին ու գնացին Յիսուսի ետևից։ Ժողովուրդ ջան, ուրեմն այսօր հերթ է եկել մեզ ա հասել, մենք պետք է նայենք մեր հոգու աշխարհը, մենք պետք է տեսնենք ինչի համար ենք ապրում։ Եթե Հռոմեացիների թուղթը ասում է, մարմնավորապես ապրելու լինենք, պիտի մեռնենք, բայց եթե հոգիով մարմնի գործերը սպանենք, պիտի ապրենք։ Սրանք երկուսը իրար հակառակ են ցանկանում։ Եթե քո ներս էս բաժանումը կա, եւ դու քո հոգու կարիքի հետևից ես, մարմինը խելոք այդ գործին ա ծառայելու, մարմինը խոնարհվելու է, մարմինը դու կարաս անտեսես, մարմինը պետք է ծառայի, նա քո հոգու տաճարն ա, որտեղ պետք է պաշտամունք տեղի ունենա։ Բայց եթե ընդհակառակը իշխանությունը մարմնի ձեռքն ա, գրած ա, մարմինը կցանկանա հոգուն հակառակ, եւ հոգին կցանկանա մարմնին հակառակ։ Դրա համար առաջնային այսօր մեր կյանքում մեր հոգսերն են, մեր հոգսերի լուծումներն են, մեր հոգսերի պատասխաններն են։ Աստված կարա մեր բոլորի հոգսերի պատասխանը հենց այսօր տա, բայց ասում է, արդյոք որ որդի մարդու գա, հավատ կգտնի մեր մեջ, հավատ, որ մեր աչքերը դեպի երկինքն ա ուղղել, անտեսանելիին ա ուղղել։ Լեռան քարոզի ժամանակ Հիսուսը ասում է, սկզբից դուք խնդրեցեք երկնքի արքայությունը եւ նրա արդարությունը, այսինքն հոգու բաները, հոգին ինչ ա ուզում, հոգին որտեղ ա հանգիստ, մնացած բաները, ասում է, ձեր հայրը գիտի ձեզ ինչ ա պետք, եւ ավելիով պատրաստ ա տալու։ Բայց եթե մեր հայրը տեսնում ա մեր խնդրված, այսօր որ մեզի տա, մենք այն ինը որոտի պես թողելու ենք, իրանից հեռանանք, այլևս կապ չունենանք իրա հետ, ինչպես որ որդեվարին ու այդ դատավորը այդ հոգսի լուծումից հետո էլ իրար երես չէին տեսնելու։ Դրա համար շատ անգամ Աստված մեր հոգսերին չի պատասխանում, քանի մեր հարցը իր առաջ ա, ինքը ուզում ա իր խոսքը հասնի մեր հոգու աշխարհը, որ Պետրոսի նման դու քո ներսն էլ բացվի, եւ մենք տեսնենք, որ մեղավոր մարդ ենք, Աստծու կարիքը ունենք, մեր հոգին Աստծու կարիքը ունի, մինչեւ մեր հոգին չբժշկվի, մինչեւ մեր հոգին չարդարանա, մինչեւ մեր հոգին իր հավիտենական ստեղծողին չգտնի, այդ հանգիստը չի առնի, ժողովուրդ ջան։ Աստված ուզում ա էս հարցը, էս բժշկությունը անի մեր հոգու աշխարհը, որտեւ ասում ա, Աստված հոգի ա, եւ ուզում ա իրեն պաշտողները պաշտեն հոգով եւ ճշմարտությունով։ Կա նաեւ մարմնավոր պաշտամունք, ծիսակատարություններ, ժողովուրդ ջան, որ ասենք, էս աշխարհում էլ եթե մեկը մեկին օգնում ա, մի լավություն ա անում, էս մարդը ուզում ա շնորհակալ լինի, ինչ որ ձևի փոխհատուցի։ Եթե մենք էլ Աստծու հետ կապված ենք մենակ այսպիսի կապով, որ Աստված հիվանդ էի բժշկեց, Աստված նեղ էի ինձ այցելեց, մենք էլ կգանք պաշտամունքների, կուզենանք փոխհատուցենք տեղը, կիրակի օրերը կգանք պաշտամունքի, որոշ բաներ կանենք, բայց Աստծո հետ հավիտենական սիրով մենք չենք կապվի, ժողովուրդ ջան։ Անպայման էս մահը մենք պիտի կրենք մեր ներսը, մեր հոգին ու մարմինը իրարից զատվի, եւ մենք տեսնենք մեր հոգու կարիքը, մեր հոգու պահանջը, մեր հոգու ուզածը, նա մինչեւ Աստծուն չգտնի, չի հանգստանա։ Մեր ներսը խաղաղություն չի գա, ժողովուրդ ջան։ Իսկ եթե այս բժշկությունը կատարվի մեր կյանքում, մենք կտեսնենք այդ մարմնավոր հոգսերի լուծումը անգամ, ինչի համար Աստված ուշացրել, ինչի համար ա իր ժամանակին տվել ամեն մի հոգսի լուծում, որ մեր ներսը հավիտենական սիրով կապված մնա իր հետ։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ամեն։ Ամեն։